Ըստ Երուշե Հակոբյանի ննջարանի դուռը բաց է եղել, կիսա բաց է եղել։ Պետք է պարզվի, զինվորները, Վաշտի զինվորները ինչ հեռախոսներ են օգտագործել։ Զուգահեռ պետք է պարզվեր կամ պետք է պարզվի միջանձնային հարաբերությունները Վաշտի զինվորների, հրամանատարների միջև տեղի ունեցած։ Դեպքից 2 օր առաջ քրեական գործ է հարուցված եղել թմրամիջոցի հայտնաբերման հետ կապված նույն տեղում։ Բենզինը բերելու պահին 2 զինվոր դրսում է եղել։ Ստացվել են գենետիկական փորձաքննությունների եզրակացումները, դատաքիմիական փորձաքննությունների եզրակացումները և որոշ թմրաբանական փորձաքննությունների եզրակացումները։ Այո, ոչ կանոնագրքային հարաբերությունները ըստ էության դերակայել են։ Հացի կամ ջրի կամ միջանձնային հարաբերությունների հարցերը լուծվել են պանյատներով։ Կներեք, էլի, սա արդեն սրա համար ամենախիստը պետք է պատժվեն պատասխանատու անձին։ Եթե չի բացահայտվի, ուրեմն պետք է գտնել այն գլուխը, շան գլուխը, որտեղ թաղված այս չբացահայտելու պատճառները։ Ուրեմն կան մարդիկ, որոնք շահագրգիռ են այս դեպքը չբացահայտելու։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել են Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում տեղակայված կացարանի հրդեհի գործով մեղադրյալ կապիտան Եղիշե Հակոբյանի փաստաբան Հովսեփ Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես շնորհակալ եմ հրավերքի համար և ինչքան հնարավոր է ձեր հարցերին կփորձեմ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, մինչ հա իրավական հարցերին անդրադառնալը քննության ընթացքին, կուզենամ նախ անդրադառնանք ձեր պաշտպանյալի առողջական վիճակին։ Մենք գիտենք, որ բազմաթիվ ծանր այրվածքներ է ստացել, այս պահին ինչ վիճակում է և առողջական ինչ խնդիրների հետ է բախվել։ Եղիշե Հակոբյանը դեպքից ի վեր, այսինքն հունվարի 19-ին դեպքի պահին ստացել էր դեմքի մարմնի տարբեր մասերում այրվածքներ, հատկապես դեմքի շրջանում, ամբողջությամբ դեմքը այրված էր, ձեռքերի շրջանում և ստորին վերջույթներում իմասում։ Տևական ժամանակը տվելով այրվածքաբանության կենտրոնում, այնտեղ ստացել է անհրաժեշտ բուժումներ, ներկայումս վիճակը թե ոչ լիարժեք բավարար է, բայց բավարար է ավելի լավ, քան սկզբնական շրջանում, ունեցել է վիրահատություն, ձեռքերի մոտավորապես մաշկն է փոխվել, հա, և այս առողջական վիճակով պայմանավորված նաև հասցրեց ցուցմունք տալ, որը դեռ չի ավարտվել այս պահի դրությամբ, դեռ պետք է շարունակվի այդ ցուցմունքը, պայմանավորված մի շարք հանգամանքներով։ Սա է վիճակը, այս պահին գտնվում է, տեղափոխվել և գտնվում է Մուրացանի զինվորական հոսպիտալում, այնտեղ բուժումները շարունակվում են։ Այս պայմանությամբ սա է նրա առողջական վիճակը, համեմատ դեպս ասենք, որ բավարար է վարութային գործողությունների մասնակցելու համար։ Շատ լավ։ Պարոն Սարգսյան, պաշտոնական վարկածը, որը իհարկե եկավ ժամեր անց, կասկածի տակ դրվեց ինչպես հանրության, այնպես էլ զոհված տղաների, ծնողների կողմից, նրանց ներկայացուցիչների կողմից, դուք պաշտոնական վարկածի հետ կապված ինչ դիրքորոշում ունեք։ Արդյոք այդ մի քանի ժամ հետո նման վարկած շրջանառության մեջ դնել որպես պաշտոնական վարկած, ինչքանով էր իրավաչափ։ Պաշտոնական վարկած ասելով մենք անկեղծ ասած այս քրեադատավարական ընթացակարգի շրջանակներում չենք կարող հասկանալ վարկածներ են, որոնք ցանկացած դեպքի պարագայում առաջ են քաշում և դրանք ստուգվում են պաշտոնատավարական ընթացակարգի շրջանակներում։ Այնուամենայնիվ այստեղ խնդիրը հետևյալի մեջ է, դեպքը ինչպես է տեղի ունեցել, ինչ է տեղի ունեցել և այդ կապակցությամբ ընդամենը հայտնեմ հետևյալը, որ իմ պաշտպանյալը Եղիշե Հակոբյանը ցուցմունք է տվել արդեն այդ մասով և հստակ նշել է, որ դեպքը տեղի ունեցել հունվարի 19-ին Ազատ գյուղում տեղակայված, այդ բնակ տան մեջ քնած եղել զինվորները, ինքը վառարանը վառելուց բենզին է օգտագործել, բռնկվել է, այնուհետև տեղի ունեցել այն ինչ որ տեղի ունեցել։ Այսինքն ես շատ ցարակ ներկայացրեցի, բայց դրանք առավել դետալային մանրամասները, եթե հանրություն կա, կարող եմ ներկայացնել, այնպես ինչպես շրջանառվել և ես առիթ եմ ունեցել
տարբեր լրատվամիջոցներին նաև հայտնելու, այդպես շատ գաղտնի բան չկա, այսինքն ոչ թե շատ գաղտնի, թերապես գաղտնի բան չկա, եւ Երեշի Հակոբյանը նախիվ առաջ ասեմ, որ ինքն է շահագրգիռ, որպեսզի գործի բոլոր հանգամանքները համենդեպս լիարժեքորեն բացահայտվեն. Դա շատ կարևոր է, թե իրավարարքի իրավաբանական որակման, այսինքն իրավական գնահատականների մասով, ընդհանրապես այս դեպքի բացահայտման համար, առաջին հերթին պայմանավորված հետևյալով. Նախև առաջ դեպքը ինքը ինքնին արդեն բավականին արտառոց էր պաշտպանության բնագավառում տեղի ունենում մի դեպք, մի իրադարձում, որը պայմանավորված է ռազմական գործողություններով, առնվազն որական գործողություններով, և զուտ կենցաղային պայմաններում 15 զինվորի մահը, թեկուզ մեկի մահը արդեն բավարար էր, որ ինքը արտառոց լիներ, և հասարակությունը բավականին, հանրությունը բավականին լարված են մինչև այս պահը, կարծում եմ, այս դեպքի կապակցությամբ. Ինչպես եղել, ինչու է եղել, ինչու միանգամից 15 զինվորի մահվան դեպքը չի կանխվել, չի նախականխվել, կամ ինչպես եղել, որ այդ 15-ը մահացել են, և այլն. Այստեղ խնդիրը մենք պետք է բաժանենք հետևյալի մեջ վարկածների իմաստով, դեպքի նախորդող ժամանակահատված, դեպքի ժամանակահատված, դեպքի հաջորդող ժամանակահատված, այսինքն այս բաղադրված ժամանակված, այո, մեկը մյուսով փոխկապակցված է, որտեվ հակառակը անհնարին, այսինքն բացառապես դեպքը պայմանավորել հենց դեպքի պահին տեղի ունեցած իրադարձություններով, սա կարծում եմ այդքան էլ տեղին չի լինի, և քննությունը, նախաքննական մարմինը, միջդատական վարույթը, որը իրականացվում է, դա լիարժեք չի լինի, անհրաժեշտությունը չի ստանա այն բոլոր հարցերի պատասխանները, որը իրեն հուզում է։ Առավել դիվ չեն ստանա այդ հարցերի պատասխանները, տուժողները և նրանց հարազատները, որոնք արդեն իսկ առիթ են ունեցել ծանոթանալու նրանց դիրքորոշումներին, որ բոլորին հետաքրքրում է ինչու են 15 հոգի մահացել, և ինչպես է ստացվել, որ նրանք չեն կարողացել որևէ կերպ դուրս գալ այդ կացարանից։ Հա, սրանք խնդիրներ են, որոնք այս խնդիրները, այսինքն գերխնդիրներ են, որոնց պատասխանը պետք է վարույթ իրականացնող մարմինը տա։ Ինչ է տեղի ունեցել։ Երեշե Հակոբյանը հայտնում է հետևյալը, որ նախիվ առաջ ինքը նախկինում ավարտելով ռազմական ակադեմիան, հա, ռազմական ինստիտուտը, այնտեղից գործողվել է տարբեր զորամասեր, 44 օրյա պատերազմի ժամանակ եղել է Վաշտի հրամանատար, մեկ այլ զորամասում, մեկ այլ տեղանքում, մասնակցել է մարտական գործողությունների, բավականին հաջող, չի ունեցել իր Վաշտում, լինելով Վաշտի հրամանատար, Վաշտում չի ունեցել անգամ զոհվածներ, թե ունեցել է վիրավորներ, այսինքն կարելի ասել, որ Երեշի Հակոբյանը եղել է մարտական հրամանատար, և 44 օրյա պատերազմից հետո նրա Վաշտը լուծարվել է, տեղափոխվել է այնուհետև Վարդենիսի այդ զորամաս, այդ Վարդենիսում տեղակայված այդ զորամաս, որտեղ եղել է շտաբի պետի տեղակալ, այնուհետև վերջի, այսինքն այս պահի դրությամբ նաև կապիտարայության սպա, կապիտարայությունը որպես այդպիսին իր պրոֆիլը չէ, հա, աշխատանքի պրոֆիլը չի եղել, բայց այնուամենայնիվ կատարել է կապիտարայության պետի առանձին հանձնարարությունները, ուրեմն նշանակված է եղել զորամասի օպերատիվ խմբում, հերթապահի հերթապահությունները իրականացնել և այլն, այսինքն նրա գործողությունները պաշտոնական զինվորական գործողությունները պաշտպանության բնագավառ հետ կապած պարզապես ուղիղ կապ չեն ունեցել տվյալ Վաշտի այն մահացած զինվորների հետ, որտեղ դա եղել է սակրավորների Վաշտ, և ժամանակ առ ժամանակ առանձին հանձնարարությունների կարգով պարզապես շփվել է Վաշտի զինվորների հետ. Սա է իրական, այսինքն Վաշտը ունեցել է իր հրամանատարը, ունեցել է իր դասակի հրամանատարը, որոնք կոնկրետ ամենօրյա շփումների մեջ են եղել Վաշտի զինվորների հետ. Սա ինչի համար եմ ասում, որովհետև նախորդ ժամանակահատվածի հետ կապված վարկածները կամ առաջկաշված բոլոր հնարավոր տարբերակները, ծավալված իրադարձությունները պետք է պարզվեն այս մարդկանց միջոցով։ Երեշե Հակոբյան ինքը կարող է լավագույն դեպքում ինֆորմացիոն բնույթի տեղեկատվություններ տալ, ինչեր պատրաստականություն հայտնել է։ Ինչ վերաբերում է կոնկրետ դեպքի օրվան, ապա այդ օրը պարզապես ընկերական խնդրանքի պայմաններում, ընկերական,
Da, îți spun cum. Un cogniț în care a cântat. Da, să fie amanatari, Chantrankov, eu n-aș capi Vaști zimbolnerin, special să încurc de dacii egal Hraman, dacii egal Hrtap, Samanvat Hrtap Autsun, dar parte pe cei egal Enkirakan, Khentrank. Dar voce egal Hramani Katarum, special la Ardona Grec, vor avea de la Hamarka Hatuk în Tatsakark, vor avea de la Tatsakark, este vițean, Pahuanva și egal. Ești șirem, ești pahidruț, am cânut sunt niște vialneri, ești rapid. Nu, când bați. Hate lui Hamar, pan Sarkisian, în Kirakan, Khentrank Grofa, unde se cura ai spahin vorce? Ai o iarche? Ha, iarche, bolură vorce, bolură cartul lui Marten, sus, nu cunoaște tabele în cartul vestai Marten, n-ai haitne, n-ai haitne, n-ai haitne, n-ai haitne, n-ai haitne, n-ai haitne, Este să spun pasiunea când vicii, că eu ma, n-a pe ce iete hrta pauză sunt samam, vei hrta pauză n-am, dar atunci grafic ne ca, vora grafic e cazbun, vei da si cogmit, vei da si ramana tarne de cogmit, n-a că tânul tăt sunu, în martie n-a xapă simanu, vora isod a jami, n-a siste cum, din elu hrta pauză e bine. Jam tăsanskisi cogmere, este să spun cum vari tăsnini jam tăsanskisi cogmere. Cum era mâine tervel, vor să toi tahanele gânațele în înjaran, el nu mute în arena în meci, ăsta e reșeit. Tu era hosnerov în hosel, tarber, kența avaracan, gordovuțunere în iraganațele, el își împarta pe ce ghidite, în anchiș gordovuțune, ăsta e ce am încă tesele în anț, el nu mute. Încă ai tentat cum era hosove hosel. Te va canja mâna internet, țara grițe, octobel, am atât în meci, e vailen. Ai nu te cu jami, ar tenta să cu sanța, chestii ghișeinanța, jami sa amanerum. Voroșele varara în vară, varara în miciai varvată ieri, vor să aș hateli să ieri, e paite, parda pe aervel, avarvele, e Espes mai mandel ce, ci ca alea, cel tărac ci e rel, parza, pe tac vicea ce e rel. E că între ele, zimbor ne zic, levon am nou, zimborim, vor pisina, pait beri, e pait că se vara. Levon e percvas ne zic, mec? Aia, aia. E pait că se luce tot, vor o jamana ca asta, se le vor ci varbu. Հարցրել է թե դուք ինչ ոնց եք վառում ես վառարանը, այսինքն կպչանի մասին է խոսքը, թեփով եք վառում, ինչով եք վառում, սալյարտայով եք վառում, չի եղել ոչ այն, ոչ այն, դուրս է եկել եւ մոտակայքում, այսինքն քիչ հեռվում, այդ տվյալ կացարանից դրված է նախ եղել է այնտեղ նաեւ ռազմական տեխնիկա, որոնք գործարկվել են կամ այսպես ասած շահագործվել են բենզինի օգտագործում. Անեստրով բենզիններ են դրված եղել ամանով, պլաստմասի ամաններով 5 լիտրանոց, որոնցից ընտրել է, այսինքն ամենա, այսպես կիսատ, որը օգտագործ կիսատ կանեստրը, վերցրել բերել է վառարանը պատկերացնենք ուղղանկյուն մի, ուրեմն վիճակ ունի, որը վերևից ունի կափարիչ, այնուհետև կողքից նաև դռնակ, որտեղ փայտերն են, հա, ներսնում. Այդ վերևի կափարիչի մածից ըստ իրեն մեկ գավաթ սուրճի չափով, սուրճի գավաթի չափով, ոչ թե սուրճի գավաթով, այլ մեկ գավաթ սուրճի չափով մոտավորապես բենզին է լցրել փայտի վրա, որպեսզի փայտը բռնկվի։ Փայտը չի բռնկվել այդ պահին, սկսել է ծխալ, ինքը հետ է, այսինքն հետ է քաշվել կանեստրը ձեռքին, այնուհետև մի 10-15 վայրկյանած տեսնել որ չի կպնում, փորձել է դեմքով մոտենալ եւ տեսնել ինչ է կատը, ինչու չի կպնում, նույն պահին փոցը ոչ է տվել դեմքին, ինքը այդ այրվածն հենց այդ ժամանակ է ստացել եւ ձերքին եղել է կանեստրը, հավանաբար ամենայն հավանականությամբ ըստ Երիշե Հակոբյանի կանեստրը որից լցրել է բերանից ծորացել է կանեստրի վրա եւ ոչը որ տվել է բռնկվել է նաեւ այդ կանեստրը։ Ասում ես կանեստրը դրեցի ներքև, որպեսզի կարողանամ հանգցնել, այսինքն ըստ էության
առաջի աղբյուրը եղել է, կրակի աղբյուրը եղել է կանեստրը, բայց ասում է կրակը քաշվեց ներս, և ես արդեն չէի կարող հանգցնել, ստիպված եղա կանեստրը դուրս շպրտել, դուրս դեպի շպրտել, ասում այդ ընթացքում, եվ դուրս շպրտելու ընթացքում հավանաբար դա ցպնովեց նաև մուտքի դռան վրա, մուտքի բռնկվեց նաև մուտքի դուռը. Ես ու Լևան, ասում Լևան ներս եկավ, դրսում էր, ողորմուր բերել էր փայտը, Լևան ներս եկավ, փորձում էինք հանգցնել, այնուհետև Լևան ասում է զինվորները որտեղ որ ննջարանն էր գտնում, դուռը կիսաբաց էր, ասում Լևան գնաց սկսեց գոռալ, որ իրենք դուրս գան, քանի որ բան հրդեհ բռնկվել, նաև ինքն է գոռացել Երեշի Հակոբյանը, որտեղ նախ այդ ցավերը, որը որ արդեն այրվածներից ուներ, և պլյուս դրան ասում մենք չենք կարող հանգցնել, նրա համար օգնության են կանչում զինվորներին, որ պաժարը դուրս եկեք, հրդեհ դուրս եկեք եւ այլն. Այնուհետև չկարողանալով, հա, այսպես այդ կրակը, արդեն կրակը սկսել է ծավալվել, չկարողանալով այդ կրակը մարել, Լևանը դուրս եկել, այնուհետև դրանից հետո ինքն է դուրս եկել. Այսինքն ըստ իրեն, ըստ Երեշե Հակոբյանի, ննջարանի դուռը բաց է եղել, կիսաբաց է եղել, և Լևան մտել է այնտեղ, գոռացել է, մարդկանց է փորձել հանել հայ զինվորներին, որոնք հետագա այնուհետև մահացել են, և այդ ժամանակահատվածը եղել է մոտավորապես 15 րոպե, 15 մի քիչ ավել րոպե հնարավոր է, այսինքն մինչև կրակը կհասներ զինվորների կացարան, ննջարան, դա տևել է 15 րոպե, այդ ընթացքում ինքը դուրս է եկել, իր այրվող սվիտերն է հանել վրայից, լուսամուտներից են փորձել գոռալ, և միայն ոչ ինքը, այնտեղ նաև Լևան է եղել, այլ մարդիկ են եղել, գոռացել են… Լևան ժամկետային զինծառայողը… Այո, այո, այնտեղ զինծառայողներից է, փորձել են հանել, բայց որևէ մեկը, այսպես ասած, դուրս չի եկել, բացառությամբ երկու հոգու, որոնք լուսամուտից արդեն ճաղավանդակը լայնացրել են, որպեսզի կարողանան դուրս քաշեն, երկու հոգու, որոնք ման, և ևս մեկ հոգի է եղել, որին փորձել են հանել, Մայկայից բռնած, փորձել է ինքը հենց Երեշի Հակոբյանը հանել, բայց ասում է Մայկան պոկվեց, ու ինքը ընկավ, ասում է, էլ մենք չկարողացանք, ինքնը շատ ուժեղ ցավեր է ունեցել, վայրվածները բավականին մեծ էին, և մոտավորապես ընդգրկում էր իր մարմնի գրեթե 30%-ը, այսպես ասենք, գրեթե 30%-ը, դե հաշվենք, որ դեմքի ամբողջ շրջանում էր այրված, էլի։ Սա եղել, հələ որ այս պահի դրությամբ այսքան ես կարող եմ ասել, տեսուսմունքները այս մասով վստահությամբ թերի են մնացել, կիսատ են մնացել, նախ և առաջ նա պայմանավորված էր նրանով, որ Երուշեն հրաժարվեց, այլև հարցաքննության ժամն էր ավարտվել պարզապես, և նա առողջական վիճակը նաև թույլ չէր տալիս, հետևաբար այդ պահին դադարեցվեց հետագայում շարունակելու ակնկալիքով, և հիմա էլ Երուշեն պատրաստ է շարունակել այդ իր գիսաթողած ցուցմունքը հետագա իրադարձությունների հետ կապված. Ես ինչպես նշեցի իմ խոսքում, մի կարևոր հանգամանքի մասին, մենք պետք է ժամանակահատվածային առումով, այսինքն պարզելու դեպքի բոլոր հանգամանքների ու իրավիճակ իրադրությունը, որը տեղի ունեցել դեպքը, պետք է պարզենք, թե ինչ է տեղի ունեցել նախորդ ժամանակահատվածում, այսինքն նախորդ ժամանակահատվածում, եթե պաշտպանության բնագավառին է առնչվում, պետք է պարզել հետևյալը. ինչ կանոնագրքային հարաբերություններ են ունեցել Վաշտը, ընդհանրապես այդտեղ տեղակայված Վաշտը, կոնկրետ Վաշտի մասին է խոսքը, Զորամասի, ամբողջ Զորամասի մասին չեմ խոսում, այս պահիդությամբ կոնկրետ Վաշտին է վերաբերում. Ինչպիսի անվտանգային պայմաններ են ունեցել տվյալ Վաշտը, որը տեղակայված եղել այդ կացարում, որում բավականին տևական ժամանակ է եղել, ինչքան հասկանում եմ, դա եղել է 2021 թվականից սկսած Գարնանից. Հետևաբար 2021 թվականի գարնանից մինչև 2023 թվականի հունվարի 19-ը բավականին ժամանակահատված է, դա մեկ օր չէ, երկու օր չէ, որպեսզի ստեղծվեին անվտանգության տարական պայմանները, միջդեռ անվտանգության տարական պայմաններ գոյություն չեն ունեցել, պարզապես չեն ունեցել, այստեղ մենք չանձնավորենք արդեն, Եղիշեն է մեղավոր, Եղիշեն չի մեղավոր, սա պետք է պարզել օբյեկտիվորեն ու նրա պատասխանատուների հարցը առաջ քաշել, ու ինչքան հասկանում եմ քրեական վարութի շրջանակներում արդեն որոշակի առաջ քաշվել է,
ինչու այդ տարական պայմանները չեն ապավել։ Առավել եւս այն պայմաններում, եւ այդ կացարանը, այսպես ասենք, ջերուցվել է հոսանքով եւ բաց կրակով, այսինքն փայտով։ Փայտը որտեղից է տրվել, ինչպես է վարվել, ովքեր են ելել դրա պատասխանատուն, ինչ ձևով եւ այլն։ Մենք այստեղ գործ ունենք կանոնակարգված իրավիճակի հետ, ոչ թե գործ ունենք քաղաքացական մի իրադրության հետ, որը կենցաղավարություն են տարել, լավ են տարել կամ վատ են տարել։ Այստեղ պետք է կանոնակարգված լինեն ամեն բան, եւ դա նաեւ կանոնակարգվում է, եւ այնպես չի, որ նախատեսված չի այդ բնագավառը, ամտանգության բնագավառը, հետեւաբար ինչու չի եղել, եւ հիմա դա այդ օրը կարող է եղել Երիշեի, հա, այդ բենզինի վառելը, բայց կարող է ցանկացած օրինակ ծխախոտից վառվել։ Այդ ժամանակա նախորդ ժամանակահատված հետ կապված պաշտպանության բնագավառի մասով, ամտանգության բնագավառի մասով այս հարցերի պատասխանը կարծում եմ պետք է հստակ տա նախաքննական մարմինը։ Հակառակ դեպքում մենք չենք կարող ասել, որ գործիքնությունը լիարժեք է, որովհետև դրա այդ հարցերի պատասխանները տալուց հետո միայն հնարավոր կլինի առադառնալ Եղիշե Հակոբյանի վերջնական կամ ըստ էության ձևավորվող կամ ձևավորված մեղադրանքին։ Հաջորդ իր նախորդ ժամանակահատվածում պետք է պարզվի զինվորները, վաշտի զինվորները ինչ հեռախոսներ են օգտագործել։ Որքան որ ես հասկանում եմ արդեն գործի տվյալներից, ըստ էության բոլոր գրեթե բոլոր զինվորները ունեցել են smart հեռախոսներ, հա, որոնք, ինչպես բոլորս գիտենք, արդեն դա այնքան կենցաղում էր մտել է, բոլորը օգտվում են ինտերնետային հավելվածներից, Facebook-ի, սոցիալական ցանցերից եւ այլ եւ այլ։ Այսինքն նախորդ ժամանակահատվածում պետք է պարզել այս բոլոր հեռախոսահամարները, դրանց հետ կապված հեռախոսային զրույցներ, ում հետ են տեղի ունեցել, ինչպես է տեղի ունեցել եւ այլն եւ այլն։ Իսկ սա այս պահի դրությամբ պետք է, որ նախաքննական մարմինը արդեն պարզած եւ որոշակի զրահանգումներ առած լինի։ Ես չգիտեմ այս պահին արել են թե չէ, դրանց մեջ են մտնում, դրա այդ հեռախոս օգտագործողների մեջ է մտնում նաեւ Եղիշե Հակոբյանը, ով իր ցուցմունքում հստակ ասել է նաեւ հեռախոս, այն հեռախոսը համարը, թե որ հեռախոսը օգտվել, ինչ համարով դա եղել է սմարթֆոն, ում հետ է խոսել եւ այլն։ Այսինքն սա պետքա վարոդնյականացնող մարմինը բոլոր հնարավոր տարբերակներով պետք է ստուգի։ Ստուգի բացառի այն բոլոր վարկածները, որոնք կարող են ենթադրաբար նշանակություն ունենալ գործի համար, օրինակ դիվերսիայի հանգամանքը, որը բազմաթիվ անգամներ քննարկվում է, օրինակ այլ հանգամանքներ, ասենք ալկոհոլ օգտագործելու, թմրամոջ միջոց օգտագործելու եւ այլ մնացած բոլոր հանգամանքները։ Սա գործիքակազմերից մեկն է, դատավարական, որով հնարավոր կլինի, այսինքն ապացուցողական են բազանը, որով հնարավոր կլինի նաեւ այս միջոցով պարզել նախորդ ժամանակահատվածի հատվածում տեղ ունեցած ծավալված իրադարձությունները։ Դրանցով պայմանավորված նաև զուգահեռ պետք է պարզվեր կամ պետք է պարզվի միջանձնային հարաբերությունները վաշտի զինվորների, հրամանատարների միջև տեղ ունեցած, այդու նաև Եղիշե Հակոբյանի, այո, նաև այդ հանգամանքը, բոլոր իրավիճակները, առավել եւս այն պայմաններում, որ դեպքից երկու օր առաջ քրեական գործը հարուցված եղել թմրամիջոցի հայտնաբերման հետ կապված նույն տեղում զինվորների շրջանում։ Դե հիմա չգիտեմ, այդ նույն կացարանի շրջակայքում ինչքան որ թույլ է տալիս գործի փաստական տվյալների եզրահանգում անել, ինչը ողջամտորեն խոսում է այն մասին, որ այնտեղ ամեն ինչը, որ միջանձնային կամ կանոնագրկային իրավիճակ է եղել, այսինքն խախտված է եղել առնված այդ իրադրությունը, իրավիճակը, այդ հարաբերությունները, կանոնագրկային հարաբերությունների մասին խոսք չի կարող լինել, արդեն, այսինքն ողջամիտ կասկածները առաջ են քաշում, եւ այս կասկածները պետք է բոլոր հնարավոր տարբերակներով փարատվեն։ Հակառակ դեպքում կներեք, մենք պատճառները չենք կարող բացահայտել։ Հիմա տեսեք, մենք այս ինչ որ ես հիմա ասեցի, այսպես, հա, թվարկեցի կամ ասացի, ինչ գործողությունների կատարում պետք է իրականացնել, իհարկե նաև այլ գործողություններ էլ կան, որոնց ես էլի կանադառնամ, որպեսզի պարզենք մեկ հանգամանք, ինչու 15 զինվորները, որոնք հրդեհը բռնակվելուց 15 րոպե ի վեր ժամանակ են ունեցել, չեն կարողացել դուրս գալ։ Սա հարց է, սա հարցերի հարցն է, որի պատասխանը պետք է տրվի, եւ Եղիշե Հակոբյանը ինքը
չի կարող այդ հարցը օբյեկտիվորեն չի կարող տալ այդ հարցի պատասխանը, որովհետև այն ինչ որ տեսել է, այն ինչ լսել է նախորդ այդ պահին եւ հաջորդող ժամանակակիցում ինքը պատրաստական է ամբողջությամբ ներկայացնել։ Պարոն Սարգսյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Լևոնը մտել է եւ փորձել է զգուշացնել զինվորներին, որ փորձել, արել է, գոռացել է։ Այդ պահին ըստ Լևոնի, հա, եթե իհարկե տեղյակեք նախաքնությունը թույլ է տալիս դրա մասին բարձրաձայնել, ըստ Լևոնի զինվորները կարողացել են արձագանքել, թե քնած են եղել։ Ես չգիտեմ Լևոնի ցուցմունք է տվել, Լևոնը, որովհետև Լևոնի ցուցմունքը ինձ հայտնի չէ, որովհետև ինքն է ննջարան, հա, տեսել թե ինչ է կատարում ննջարանում, դա ես ըստ Եղիշե Հակոբյանի, դրա համար շեշտադրեցի իմ խոսքում, դա ըստ Եղիշե Հակոբյանի ցուցմունք է դա այդպես եղել։ Հիմա ես չեմ կարող ասել, Լևոնը ինչ ցուցմունք է տվել։ Իսկ պարոն Սարգսյան, այն որ նաև վնասվածներ, այրվածներ ստացել է նաև Լևոնը, սա էլ միանշանակ է եւ նայ բուժումներ է ստանում, որքան տեղյակ է։ Պարոն Սարգսյան, իսկ ըստ ձեր պաշտպանյալի, հա, այդ ժամանակահատվածում արթուն զինվոր բացի Լևոնից եղել է։ Մինչ այդ տեսեք, Եղիշե Հակոբյանը հայտնում է ցուցմունքում այդ հանգամանքը հետևյալ կերպ։ Ասում է, զինվորները ելումուտ էին անում։ Անկամ իր բենզինը բերելու պահին, բենզինը բերելու պահին երկու զինվոր դրսում է եղել, որոնց ինքը տեսել է։ Զոհված զինվորներից երկուսը։ Չէ, չէ, երկու զինվոր դրսում է եղել, այսինքն թե որ զինվոր ինչով է զբաղված եղել, ըստ էության ինքը չի կարողանում դա ասել, որովհետև չի տեսել ինչով է զբաղվել, ինքը հեռախոսով է խոսել, փորձել է հետո վառարանը վառել, այսինքն ունեցել ուշադրություն չի դարձրել, պարզապես ասում եմ ելումուտ էին անում, երկուսն էլ դրսում էին, այն մնացածը պարկած էին, երևի պարկած էին, ննջարանում էին, որտեղ ասում ես ննջարան երբևէ չէի մտնում, այնտեղ իրենք էին մտնում, իրենց ննջարանն էր, իրենք էին քնում եւ այլն, այսինքն մարդը կարող է օբյեկտիվորեն իրոք չմտնել կամ չխառնվել ննջարանում այն գործողություններին, առավելևս որ ինքը այդ վաշտի նկատմամբ որևէ զինվորական վերադասության կարգով պարտականություններ չի ունեցել։ Սա շատ կարևոր է, որովհետեւ ինքը մենք ինչքան էլ հարցնենք Եղիշեին, Եղիշեին ասում են, որ ասում են ելումուտ էին անում, ասում տեսել են, որ ելումուտ էին անում։ Ինչու եմ հարցնում, պարոն, համեան ներողություն, համեան դեպս այդ ելումուտի ինտենսիվությունը ինչպիսին է եղել, բայց ըստ հետևանքի, եթե մենք գնահատողական մոտեցում անենք, որ 15 հոգի 15 հոգի մահացել են, երկուսը դուրս են եկել, հա, երեքը դուրս են եկել, որտեղ ընդ մեկը կարծեմ դռնից է դուրս եկել, եթե չեմ սխալվում, ուրեմն 18 հոգի մարդ են եղել այնտեղ։ Ու ամենահարցերի հարցը ոնց եղավ, որ երեքը դուրս եկան, կարողացան, որ այդ երկուսը կարողացան լուսամուտով դուրս գալ, մնացածը ունեին 15 րոպե ժամանակ, չկարողացան դուրս գալ։ Գիտեք, այստեղ ցանկացած մարդ ենթագիտակցաբար անվտանգության, երբ որ մարդը վտանգ է սպառնում, ինքը ամենաչափ դուրս է փախնում։ Այն էլ գիտեք, եթե հրդեհի մասին ենք մենք խոսում, հրդեհը ջերմություն է, հրդեհը հոտ է, հրդեհը իրավիճակ է, գոռոստներ են, որը եղել, այսինքն եւ գոռոստներն են եղել, կանչերն են եղել, դուրս գալու պահանջն է եղել, եւ հոտն է եղել, եւ տակությունն է եղել, այսինքն սա նրանք բոլորը գոնե մարդիկ պետքա կարողանային իշխորքել, գիտեք, եթե 15 հոգուց ասենք մահանային երկուսը, կարող ենք ասել, որ չկարողացան օբյեկտիվորեն դուրս գալ, հա, ասենք իշխոր խառնաշփոթ իրավիճակ դիր, բայց դուրս է գալիս, որ խառնաշփոթ իրավիճակ որպես այդպեսին, չգիտեմ, եղելա թե չի եղել, բայց համեմատ դեպս 15-ը մահացել են, եւ 15 անգամ մեկն է եղել բանը դրան մոտ մահացած, 15 անգամ չեմ փորձել իշխոր հասնել դրան մոտ, թեև ննջարանում գտնվելու վերաբերյալ տարակարծություններ եղան, օրինակ այդ MCS-ի աշխատողը ասել է, թե դիագնոզը հայտնաբերվել են մահճակալների վրա, հետագայում հարցազրույց էր, կարծեմ հանրային հեռուստատեսությունում հարցազրույցի ընթացքում էր ասել, այնտեղ էին գտնվել նաև քննիչը, եթե չեմ սխալվում, նաև դադախազսկող, որոնք չէին արձագանքել, հետագայում արդեն դադախազը իր հարցազրույցներից մեկում, մենք նույն հանրային հեռուստատեսությամբ
Այդպես որ զինվորները հայտնաբերվել են տարբեր տեղերում։ Հա։ Հիմա ես չեմ կարող ասեցա վարկածներ են, որոնք առաջ են քաշվել եւ նաեւ ասես դատախազ որ հարցակնվել է այդ անձը պաշտոնատար, ով հայտնել է որ մահճակալն է, նայել իբրև թե հայտնել է որ դե ինձ ինչպես ասել են, այդպես է եղել։ Ես հիմա չեմ կարողանում հասկանալ իրավիճակը։ Պլյուս դրան, եթե մենք ես համադրված մոտեցում անեմ, դուժողների, հա, ներկայացինով բաց աղբյուրներով հանրային ասում է գնացինք դեպքի վայրում հայտնաբերվել են հեռախոսներ, չգիտեմ տարբեր իրեր, հատակը վառված չէ, այսինքն սրանք հարցեր են, որոնց պատասխանները պետք է տրվեն։ Դեպքի վայրը լավ է զննվել, վատ է զննվել, ինչու լավ չի զննվել, ով որտեղ է հայտնաբերվել։ Այսինքն սկզբնական առաջնային անհետաձգելի քննչական գործողություններ են, որոնք ոնց կատարվում են, հնարավոր է հարցերի պատասխանները տալ։ Բայց երբ որ արդեն սիրողական կամ ասենք զուտ հետաքրական մակարդակով մարդիկ գնում են դեպքի վայրում, հայտնաբերում են իրեր, որոնք կարող են էական նշանակություն ունենալ, սա արդեն խնդիր է։ Սա լուրջ խնդիր է, խնդիր է գործի հետագա շարժի համար, բացահայտման համար։ Այստեղ կներեք, եթե զուտ ես նայեմ Երիշեի պաշտպանության տեսանկյունից, Երիշեն այդտեղ ոչինչ չուներ անելու։ Երիշեն, եթե կարող է իր ցուցմունքով օգնել վարուն իրականացնող մարմնին, այդ պատրաստակամությունը հայտնել է, հայտարարել է, հիմա էլ ասում է, որ ես պատրաստ եմ պատրաստակամեն ամեն մի դետալի վերաբերյալ դետալիզացված ցուցմունք տալ։ Մանրամասը ցուցմունք տալ, ինչից որտեղ եկել։ Մենք, տեսեք, այս գործի շրջանակներում սկսում ենք դատողություններ անել գնահատողական բնույթի, ոչ փաստական բնույթի, ոչ փաստական հիմքով։ Ինչ է տեղի ունեցել, դու ասա ինչ է տեղի ունեցել, մենք գնահատենք դա, բայց մենք չենք կարողանում դա տարբերակել, որտեվ հասարակության մեջ, այսինքն լրատվության միջոցներով, տարբեր մարդկանց հարցազրույցներով, այդ թվում նաև իմ, ինչու՞ չէ, այսպես տարաբնույթ բաներ ասում, պատկերը դառնում է հակասական, հակադրված, մեկը մյուսին չփաստարկված եւ այլն։ Դրա համար ես նորից ստիպված կլինեմ շատ հակյուրցել չէ, շատ պարզապես թվարկեմ։ Պետք է պարզել նախորդ ժամանակահատվածի դեպքի պահի եւ դեպքի հաջորդող ժամանակահատվածում ծավալված իրադարձությունները, կանոնագրքային հարաբերություններ, անվտանգային պայմանների մինիմալ պայմանների ստեղծում, որը բացակայել է, կանոնագրքային հարաբերությունների բացակայություն, սրանք շատ-շատ կարևոր են, որովհետև սրանք այն գործողություններն են, որոնք չեն առնչվում իրավասու անձանց անփույթ գործողությունների հետ։ Եթե մենք այսօր որոշ վերապահումով առ երևույթ կարող ենք ասել, որ բենզինով այրումը Երիշեի անփույթ գործողություններն են, մենք միջև Երիշեի անփույթ գործողություններին գնահատական տալը կամ ընդհանրապես քրեայիրավական գնահատական տալը պետք է առատարս կատարենք, թե ով ինչ դիտավորյալ գործողություններ է արել եւ ինչու է արել եւ ինչն է բերել 15 հոգու մահվան։ Այսինքն պատճառ հետևանքային կապը պետք է գտնել 15 հոգու մահացած զինվորների ուրեմն մահվան մեջ եւ նրանց գործողությունների կամ անգործության մեջ մարդկանց։ Այստեղ թե չէ, տեսեք, ես մի բան եմ ուզում շեշտադրեմ անպայման, թեև դա միգուցե կարևոր չի, բայց այնուամենայնիվ ասեմ, Երեշե Հակոբյանը կարող է զուտ պաշտպանության պաշտպանական տեսանկյունից դատավարական իմաստով ունի մեղադրյալի կարգավիճակ, օրինակ այդ մեղադրանքը վիճարկել, մեղադրանքը, որտեղ շատ խիստ նախնական է, որտեվ չկա զինվորների, դիակների դատաբժշկական փորձակնությունների եզրակացությունների, որևէ մեկը չի կարող ասել, որ Երիշեի գործողությունների հետևանքով են այդ մարդիկ մահացել։ Իդե պարոն Սարգսյան, զարմանալի չէ, որ 40 օր եւ ավել է անցել, բայց մինչ օրս դատաբժշկական փորձակնության եզրակացությունները չկան։ Իրավաչափ է արդյոք այս գործընթացը։ Գործընթացը իրավաչապության տեսանկյունից, եթե մենք նայենք, ընդհանուր առմամբ իրավաչապ է, որտեղ փորձակնությունները, որոնք նշանակում են, նրանք որպես այդպիսին ժանգետներ դատավարական վկայակոչված են, օրենքը չի սահմանվում, սակայն ողջամիտ ժանգետներում պետք է դրանք ավարտվեն։ Այնուամենայնիվ առաջնային նշանակվել էին բազմաթիվ փորձակնություններ, բազմաթիվ, ես նույնիսկ քանակը չեմ կարող ասել, այնքան որ շատ-շատ են եղել այդ փորձակնությունները, նշանակվել են գենետիկական, դատաբժշկական, դատաքիմիական, թմրաբանական, համալիր փորձակնություններ, ռեատեխնիկական, հետքաբանական եւ այլն, նյութագիտական եւ այլն։
Այսինքն այս փորձակնությունների արանքում, հա, այսպես միջև փորձագետների եզրակացությունները կստացվեն, պետք է կատարվեին կամ կատարվել են, չգիտեմ, այն գործողությունները, որոնք ես վկայակոչեցի, այսինքն պարզելով ինչ հեռախոսը ունեցել, ինչ է խոսել, ոնց է խոսել, ում հետ է մեջ եղել, ընդհանրապես միջազգային հարաբերությունները, այդ անվտանգային համակարգի, անվտանգային պայմանների, մինիմալ պայմանների առկայությունը եւ այլն եւ այլն. Այս պահի դրությամբ մենք ունենք, որքան որ ինձ հայտնի է, ստացվել են գենետիկական փորձակնությունների եզրակացումները, դատաքիմիական փորձակնությունների եզրակացումները եւ որոշ թմրաբանական փորձակնությունների եզրակացումները. Ըստ էության այդ փորձակնություններով պարզվել է, որ թմրամիջոց կամ ալկոհոլ օգտագործած չեն եղել այդ կենդանի մարդիկ, որոնք այդ վաշտի տվյալ դեպքի պահին եղել են դեպքի վայրում. Խոսքը վերաբերվում է վաշտի հրամանատարներողություն. Հա, նրանք դեպքի վայրում չեն եղել, բայց նշանակվել է այնուամենայնիվ Վաշտի հրամանատար զինվոր, Եղիշե Հակոբյան եւ այլն։ Կոնկրետ Եղիշե Հակոբյանի արյան եւ մեզի նմուշներում ոչ ալկոհոլի, ոչ էլ թմրամիջոցի հետքեր չեն հայտնաբերվել։ Չեն հայտնաբերվել նաեւ մյուսների մոտ, որոնք ենթարկվել են, որոնց արյան մեզի եւ մազի նմուշները փորձակնության են ենթարկվել, նրանք մոտ եւս չի հայտնաբերվել։ Իսկ զոհված զինվորների մոտ դեռևս դրանք զոհված զինվորների մասով միայն գենետիկական փորձակնությունների եզրակացությունն են, որոնցով ըստ էության նույնականացվել են այրված դիակները, կոնկրետ հանձնվել են հարազատներին, սրանք առաջնային նշանակություն են ունեցել, որտեղ հետագա թաղման արարողություն կամ կազմակերպելու համար։ Դիակի դատաբժշկական փորձագետի եզրակացությունները համեմատ դեպս այս պահին կարծես թե ստացված չէ, չգիտեմ, ես սպահի դրությամբ եմ ասում, որտեղ երեկվա դրությամբ չի ստացվել դա։ Ես չգիտեմ, ես որտեղ իսկ ողջամիտ ժամկետներ ինչքան է, ողջամիտ ժամկետ ասված պարոն Սարգսյան։ Կոնկրետ դիակի դատապաշտական փորձակնության եզրակացությունները միայն այն չի, որ դու փորձագետը իրականացնում ես, կան նաև հարագից այդ փորձակնություններ, հիստոլոգիական փորձակնություն, չէ, համալիչ հարակից փորձակնություններ, որոնք դատական բժիշկը հիմք ընդունելով, ասենք, տալիս է վերջնական իր եզրակացությունը մահվան պատճառի հետ կապված։ Սրանցով պայմանավոր կարող է ձգձգվել, բայց հաշվի առնելով այս դեպքի հանրայնությունը, հետաքրքրվածությունը հասարակության, կարծում եմ, որ փորձագիտական հիմնարկները պետք է որ մի քիչ իրենց այդ առումով թափ տան ու մաքսիմալ կարճ ժամկետներում տան։ Ես հասկանում եմ օբյեկտիվորեն կարող են որոշակի հարակից փորձակնություններ ժամանակը, հա, այսպես ձգեն, լինեն որոշակի աշխատանքային զբաղվածություն, բայց սրանք պետք է պարզապես էլ իմ կրկնում ողջամտության սահմաններում լինեն, որպես հասարակությունը մաքսիմալ ունենա այն տվյալները, որոնք կարևոր նշանակություն ունեն։ Այս ընթացքում էլ դե վարպետականացման վարվելը պետք է իրա գործողությունները կատարի, ձեռնարկի, թե սկզբնական շրջանում իմ համար գոնե ակնդետել, որ վարպետականացման վարվելը բավականին ակտիվ գործողություններ է կատարում, մասնավորապես խոսքը վերաբերում է փորձակնությունների նշանակմանը։ Մնացած գործողությունների առումով, որքան որ ես դատավարական փաստաթղթերը թույլ եմ տալիս ինձ ծանոթանալ, հասկանալ, դրանք ևս խոսքը վերաբերում է նորմատիվ ակտերին, խոսքը վերաբերում է պաշտպանության նախարարի հրամաններին վերաբերելի մասով կառավարության որոշումներին եւ այլն։ Սրանք բոլորը ըստ էության ոսոցի ուսումնասիրվել են, հա, վարպետականացնող մարմինը ունի տրամադրության տակ։ Պարոն Սարգսյան, տեսեք, զոհված զինվորներից մեկի եղբայրը հարցազրույցներից մեկում նշել էր, որ մինչև 12-30-ի սահմանները խոսել է եղբոր հետ եւ վերջինս ասել է, որ Վառարանի կողքը նստած ենք մի քանի հոգով, հեսա գնալու ենք պարկենք քնելու։ Եղիշե Հակոբյանի ցուցմունքներում կամ առհասարակ ձեր հետ խոսակցության ընթացքում ինքը ասել է, Վառարանի կողքը այդ ժամանակահատվածում, բացի Լևոնից, այլ զինվոր եղել է։
Ըստ Եվիշե Հակոբյանի ցուցմունքի, դեռ ինքը այդ ասում այդ մասով շարունակություն չի ունեցել, Եվիշե Հակոբյանի ցուցմունքի այդպիսի ցուցմունքում այդպիսի հանգամանք ինքը չի վկայակոչում, որ այլ մարդիկ են եղել, որ միգուցե վառարանի շուրջ եղել են, հնարավոր է, ես չեմ բացառում, որովհետև չէ, ոչ թե Եղիշեն չնկատել, Եղիշեն պարզապես անընդհատ շարժի մեջ է եղել, ելումուտ է արել, ինքն է ելումուտ արել, հրաքսով է խոսել, տարբեր տեղեր է մտել, այսինքն ինքը հրաքսով առանձնացել խոսել է, հնարավոր է, որ այդ ընթացքում քնիչ ամեն դեպս այդպիսի հարցադրում չի արել, եթե անել, միգուցե Եղիշեն հաստատել, որ այնտեղ եղել են, ասենք այդ սահմաններում մարդիկ, միչև վառարան վառելը, հնարավոր է, որ եղած լինեն, բայց Եղիշեն հենց որ ցուցմունքում այդպիսի հանգամանքի չի առանձնացել, չի վկայակոչել. Միգուցե եղել են օբյեկտիվորեն, չի բացառվում, չբացառենք էլի որևէ բան, որը որ նախորդ, այսինքն դեպքին, վրդեհին նախորդած ժամանակահատվածը կարող է լինել 10-15 րոպե, բայց այդտեղ մի կարևոր բան կա, որի վրա ուշադրություն պետք է դարձնենք. Տեսեք, ես ինչ-որ որ ասում էի, որ եղբայրը եթե անգամ այդպիսի ցուցմունք է տվել կամ այդպիսի հանգամանքի մասին է հայտնել, համեմատած դա ևս ողջամտորեն վկայում է այն մասին, որ գրեթե բոլոր զինվորները ունեցել են սմարթ հեռախոսներ, ինտերնետային հավելվածներով, բան եւ այլն, օգտվել են սոցիալական ցանցերից, այս հանգամանքները պետք է կարծում եմ պարզել։ Պարոն Սարգսյան, տեսեք, մենք խոսեցինք, որ նախորդող, դուք ձեր խոսքում նշեցիք, որ պետք է ուշադրություն դարձնել նախորդող, հաջորդող դեպքերին, զինվորների ծնողներից շատերը ասում են, որ զինվորները միջազգային հարաբերություններ են ունեցել կապիտանների հետ, այնտեղ մի քանի կապիտան բնականաբար կա, կոնկրետ ձեր պաշտպանյալը ինչ է ասում, նա որևէ զինվորի հետ որևէ խնդիր ունեցել է, այնպիսի խորքային խնդիր, որի արդյունքում եղել են վիճաբանություններ, զինվորների հետ ինչ-որ ծեց կրտուկներ, որովհետև զինվորներից մեկի հայրը նշել է, որ դեպքից 2 օր առաջ, 2-3 օր առաջ, ստույգ հստակ այս պահին չեմ կարող ֆիքսել, 2-3 օր առաջ, որ իրենք իրենց վաշտի հրամանատարներից մեկին ծեց էին ենթարկել զինվորները, քանի որ վերջինս փորձել է նվաստացնել, տևական ժամանակ նվաստացնում էր այդ զինվորներին։ Ինչ որ դուք վկայակոչեցիք, ընդամենը մեկ հանգամանքն է համընկնում Եղիշե Հակոբյանի հետ, դա նրա կապիտան լինելու, զինվորական կոչում ունենալու հանգամանքն է։ Կոնկրետ Եղիշե Հակոբյան այդ մասով այդ ցուցմունք տվել է և հստակ նշել է, որ Վաշտի զինվորներից և ընդհանրապես հրամանատարներից ոչ մեկի հետ որևէ միջանձնային լարված հարաբերություն չի ունեցել ու եղել է կոչումով կապիտան, որևէ մեկը, ես նաև հետևել եմ այդ հայ իրադարձություններին կամ այսպես խոսքերին, այնտեղ որևէ մեկը չի վկայակոչում կապիտանի Եղիշե Հակոբյանի մասին, խոսում են կապիտանի մասին, կապիտանը եղել նաև Վաշտի հրամանատարը, Եղիշե Հակոբյանը երբևէ հրամանատարական դիրք չի ունեցել տվյալ Վաշտի նկատմամբ, այսինքն անմիջական կոչումով այո կապիտան է, զինվորները բնականաբար, այսինքն եթե զուտ զինվորական դասականի մասով վերցնենք, եթե կոչումը բարձր է, արդեն նա նշանակում է պետի կարգավիճակ ունի, բայց դա ընդհանուր առմամբ, կոնկրետ դեպքում Վաշտի հրամանատար ինքը չի եղել, այսինքն այստեղ պետք է խնդիրը ուրիշ տեղ մանգար, բայց ոչ Եղիշե Հակոբյանի մոտ, բայց նաև այո, Եղիշե Հակոբյանի անձի հետ կապված պետք է պարզվի, որովհետև դա Եղիշե Հակոբյանը, ես ասացի չէ, իր առաջնային ինքն է շահագրգիր, որպեսզի պարզվի իր անձի հետ կապված բոլոր իրավիճակները, թե այնտեղ ինչ է տեղի ունեցել, ինչ իրավիճակն իրադրություններում կամ իրավիճակներում է եղել, որ ասենք միջազգային հարաբերություններ են զարգացել, ինչ հարցերի շուրջ, առարկան որն է եղել այդ հակասությունների, ինչի շուրջ համաձայնության չեն եկել կամ համաձայնության են եկել, նվաստատու դուք ասիք նվաստատու, չեմ իմ անում։ Ծնողներն են վկայակոչում։ Դեք ժողովրդներն են վկայակոչում, վստահ եմ, որ նաև ցուցմունքներում այդպիսի հանգամանք հայտնեն, ամեն դեպս պետք է պարզվի բոլոր վիճակները, ես դրա համար եմ ասում, պետք է հասկանալ, արդյոք կապ կա այս նախորդող իրավիճակների և 15 զինվորների մահվան մեջ, առավել ևս որ հարցերի հարց է մնում, ցանկացած մեկի համար, որ անգամ իրավաբան պետք չի լինել կամ փորձակ, եթե հասկանալ, որ եթե 15 րոպե ժամանակ կար դուրս գալու ըստ Եղիշե Հակոբյանի, ոնց 15 զինվորից գոնե
մի քանիսը չեն կարողանում դուրս գալ, այսինքն մարդիկ գրեթե 100% ով կա այնտեղ մահանում, հա։ Տեսեք, շատ աբսուրդ է վիճակը։ Շատ չպատճառաբանված է, որովհետև ես օրինակ չեմ կարողանում հասկանալ։ Դա հարցերի հարցը մն։ Եվ դժողների պահանջը, այո, այդ մասով միանգամայն իրավացի են։ Միանգամայն իրավացի են։ Եվ մարդիկ ես շատ բավականին այսպես բանով են ասում, ասում են, մի բերեք պատճառաբանեք Եղիշե Հակոբյան, որ վառեց բենզինը։ Եղիշե Հակոբյանը չէր ժխտում, որ վառել է այդ բենզինը։ Բայց բերել Եղիշե Հակոբյանի վրա կենտրոնացնել, դա առնվազն կներեք, այս ծածկադմփոցի կլինի։ Մենք չենք կարող Եղիշե Հակոբյանի անձով պայմանավորել, պարզապես ասենք, դե Եղիշե, դու վառեցիր, այդ մարդիկ էլ վառվեցին, չէ։ Սա զինվորական պաշտպանության բնագավառի հարց է։ Այնտեղ բավականին հարցեր կան, որոնց ես չեմ ուզում անդրադառնամ, որ շատ կարևոր է, թե ինչու էին տեղակայված, ինչու այդ պայմանները ստեղծված էին կամ ստեղծված էին, հոսանքը ոնց էր կար, չկար, այդտեղ վառարան վառվում էր, ինչ վառարան էր վառվում, ինչով էր վառվում, իք հարցեր կան։ Ով ինչ միջանձնային հարաբերությունների թեման ինչու՞ն է կայացել։ Ինչ պետք է զորամասի Վաշտի հրամանատարը, ինչ հակասություն պետք է ունենա միջանձնային զինվորի հետ։ Այն զինվորների հետ, այն մասնագետները, որոնք մասնագետներ են, սակրավորներ էին, սակրավորական Վաշտեր, այն մասնագետները, որոնք ամեն օր մահ աշնի առաջ են գնացել։ Հրա չեմ ասում, որ սամանային գոտում են եղել։ Մահ աշնի առաջ են գնացել։ Ինչ պետք է ունենային, բացի զինվորական կանոնագրքային հարաբերություններից։ Իդեպ, պարոն Սարգսյան, որ այնտեղ դուք շատ ճիշտ նշեցիք, որ պետք է անպայման հետազոտվի, ուսումնասիրվի մինչ դեպքը, ինչ է տեղի ունեցել, որովհետև Վարդենիսի զորամասերի հետ կապված առհասարակ, որ այնտեղ տիրում է մեղմ ասած բարդակ, դրա մասին բարձրաձայնում են զինվորների ծնողներ, այս պահին զինվորական ծառայության մեջ գտնվող զինվորներ, այդ մասին օրերս քեզ համար զինվոր նախաձեռնության հեղինակ մեր գործընկեր Զարգարյանին էին ահազանգել մի շարք զինվորների ծնողներ, որ իրականում Վարդենիսի տարբեր զորամասերում տիրում է բարդակ, եւ այնտեղ հրամանատարներ կան, ովքեր որ բերդի, այսպես ասած, պանյատներով են առաջնորդվում։ Այս առումով, պարոն Սարգսյան, դուք եւս ձեր խոսքում նշեցիք, որ մինչ այս դեպքը, հունվարի 19-ը, մի քանի օր առաջ նաեւ թմրանյութերի հետ կապված քրեական գործ է հարուցվել, կուզենայի նաեւ դուք ձեր պաշտպանյալի հետ խոսել եք այս առումով, հա, այդ տիրող իրավիճակի հետ կապված ձեր պաշտպանյալը ինչ դիրքորոշում է հայտնում։ Այն որ ինչպես ասում են, կրակն առանց ծող չի լինում, հա, ես սրա մասին շատ ավելի առարկայական բան չեմ կարող ասել, տեղեկացված չեմ, ինֆորմացված չեմ, որպեսզի ես ներկայացնեմ, իմ խոսքը պարզապես պետք է հիմնվի փաստի վրա, փաստը իմ համար այս քրեական գործի ինձ հայտնի տվյալն է և Եղիշե Հակոբյանի ցուցմունքն է։ Միանշանակ ասեմ, որ ոչ կանոնագրքային հարաբերություններ նարկա են եղել, որի մասին եմ վկայում, թե Եղիշե Հակոբյանի ցուցմունքը, թե դեպքից 2 օր առաջ հայտնաբերվածի վերաբերյալ հարուցված նախաձեռնված վարույթը, թե այն ուրեմն դժողներից մեկի հոր տված ինֆորմացիան, որով դուք ասում եք, ասել է, որ նվաստացնելու, հա, ինչ-որ վիճակ եղել հրամանատարի, Վաշտի հրամանատարի հետ, սրանք բոլորը հենց այնպես իրադարձումներ կամ իրավիճակներ չէ։ Սա այս ամենը վկայում է այն մասին, որ այո, ոչ կանոնագրքային հարաբերությունները ըստ էության դերակայել են, եթե ինչպես ասում են, պանյատներով շարժվելու, հա, սա անընդունելի է բանակի համար, սա բանակի թիվ 1 թշնամին է։ Այսինքն կանոնագրքային հարաբերություններ, եթե չեն պահպանվում, այնտեղ գլուխ են բարձրացնում տարաբնույթ հարաբերություններ։ Իսկ այդ տարաբնույթ հարաբերությունները մենք շատ լավ գիտենք, թե հասարակության համար ինչ նշանակություն ունի, հասարակության։ Էլ չեմ խոսում, որ բանակի համար, որտեղ մենք չմոռանանք, որ այնտեղ գտնվում են 18 տարեկանից սկսած մինչև 30 տարեկան ներառյալ, հա, այս Վաշտի հրամանատարներ, դասակի հրամանատարներ, այս տարիքակազմի մարդիկ, որոնք հասարակությունից ուր են գնում և ինչ պետք է անեն, և մենք ինչ իրավիճակում ենք գտնվում։ Մենք չմոռանանք, որ դա
Azad գյուղը գտնվում է գրեթե 2000 եւ ավել մետր բարձության վրա, այնտեղ սառույց ու սառնամանիք է եւ առաջնային մարդը, որ մտածում է 6-7 ամիս կամ 8 ամիս այնտեղ ձմեռ է եւ այսինքն վառարանի կարիք կա։ Եթե դու 1 տարուց ավել կամ 1 օրից 3 օրից ավել այդ զորամասը կամ վաշտի զինվորները այնտեղ են տեղակայված եղել ու տարական պայմաններ չի եղել ու հացի կամ ջրի կամ միջանձնային հարաբերությունների հարցերը լուծվել են պանյատներով, կներեք, էլի, սա արդեն, սրա համար ամենախիստը պետք է պատժվեն պատասխանատու անձին, ամենախիստը պետք է պատժվեն, ինչու և ինչի համար, ինչու և ինչի համար, ով ինչի համար պատասխանատու եղել և ինչու չի արել դա, ինչու չի կատարել իր վրա դրված սուրբ պարտականությունը, չէ՞ որ յուրաքանչյուր ծնող, ես էլ եմ ծնող, պատկերացրեք, ես իմ երեխային ուղարկում եմ, իմ տղան ծառայել ավարտել արդեն, պատկերացրեք, ես իմ երեխային ուղարկում եմ, ու երեխային չես, այսպես ասեմ, իմ զինվորին ուղարկում եմ հայրենիքի համար ծառայել, բայց այնտեղ մարդիկ ինչ-որ հասկացություններով են ապրում, ինչ-որ կանոնա ոչ կանոնագրքային հարաբերություններ են, այդ ծնողը կամ այդ մարդը ինչ կմտածի։ Այո, ծնողները ևս շատ ինֆորմացված պետք է որ եղած լինեին, այս տուժողների լինեին եղած ստեղծված իր նախորդ ժամանակահատվածում ստեղծված իրադրության վերաբերյալ։ Երբեմն այո, ծնողը չի կարող որևէ կերպ ներազդել այդ պրոցեսների վրա, որտեղ այնտեղ կան պատասխանատու հրամանատարներ, հրամանատարները բայց ինչի համար են։ Այսինքն հրամանատարը նրա համար է, որ ինչ անի, որ չգիտեմ տարաբնույթ ինչով զբաղվի, կանոնագիրքը պետք է պահեն, իրենց գործողությունները կատարեն, իրենց առաքելությունը իրականացնեն, այնպես ինչպես ինչի համար զորակոչվել են բանակ կամ ծառայում են բանակում։ Հավատում եք, որ այս գործի, հա, մեր 15 զինվորների զոհվելու փաստի իրական պատճառները ի հայտ կգան նախաքննության ընթացքում, հաշվի առնելով այս հակասական տեղեկատվությունների բույլը, որին մենք ականատես ենք լինում այսօր։ Ես չշտապեմ գնահատականներ տալ պաշտոնատար անձանց գործողություններին, որովհետև դրանով պաշտոնատար անձանց գործողությունների գնահատական եմ տալու, միայն բան ասեմ, ես որպես իրավապաշտպան, որպես իրավաբան, որպես նախորդ ժամանակահատվածում իրավապահ մարմիններում աշխատած անձնավորություն, վստահաբար մի բան կարող եմ ասել, իրավասու մարմինները միշտ դատական վարույթի շրջանակներում հստակ հայտարարում ունեն թե օրենսդրական, թե վարչական ամբողջ գործիքակազմը, որպեսզի կարողանան բացահայտել այս գործի բոլոր հանգամանքները, համակողմանիորեն բացահայտեն բոլոր հանգամանքները և դրանց տալ համապատասխան իրավական, քրեա իրավական գնահատականներ։ Եթե այս դեպքը չբացահայտվի, այնպես ինչպես որ դուք վկայակոչեցիք, այնպես ինչպես ես հավատ ունեմ, որ կբացահայտվի, եթե սա չբացահայտվի իր ամբողջ ծավալով հանդերձ, սա շատ վատ նախաբան է լինելու կամ նախադեպ է լինելու բանակի համար, ու սա պետք է ազդակ հանդիսանա, որպեսի մնացյալ բոլոր սահմանային կետերում կարգ ու կանոնի ու անվտանգության պայմանների հարցերը բարձրացվեն։ Ես չգիտեմ պաշտպանության բնագավառի իրավասու պաշտոնատարանին ինչ են մտածում այս ուղղությամբ և ինչպես են մտածել տևական ժամանակ, սա էլ է կարևոր, ոնց է ստացվել, որ զինվորները վաշտը տեղակայված տևական ժամանակ ինչ-որ բարձադիր վայրում, բայց նրանք թաց փայտ են օգտագործում և դրա վառելու համար առաջնա լինում սալյարկա օգտագործել կամ թեփ օգտագործել։ Կներեք, հիմա այս հաղորդման շրջանակները երևի թույլ չի տա ասելու, որ բոլոր զինվորական ծառայություն անցած մարդիկ շատ լավ գիտեն, թե բարձադիր հատվածներում և ընդհանրապես, եթե հոսանք չկա, ինչ ձևով են տաքացվում մարդիկ, ինչ միջոցներով են կիրառվում, անվտանգության ինչ միջոցներ է կիրառվում և այնն և այնն։ Բոլոր դեպքերում փայտը, որը որ այդտեղ թաց փայտ է եղել, դա արդեն վկայում են ասում, չպետք է լիներ այդ թաց փայտը։ Որևէ զինվորական թող չփորձի իր ասելիքը այսպես
բրդել, հա, բրդել բարի ուղի իսկական իմաստով առաջ, թաց փայտ պետք է ունենային զինվորները։ Ոչ, չպետք է ունենային այդ թաց փայտը։ Ոչ էլ պետք է բենզինը հասանելի լինել որևէ մեկին։ Դրա համար կան կոնկրետ հստակ անձինք, որոնք պատասխանատու են։ Դա նույն բանն է, որ յուրաքանչյուրին կցված զենքը ամեն մեկը վերցնի, օգտագործվի։ Չի կարելի, էլի, այսպես մենք ասում ենք բացահայտում, այո, պետք է բացահայտվի, եւ ես հավատում եմ, որ կարող են։ Եթե չի բացահայտվի, ուրեմն պետք է գտնել այն գլուխը, շան գլուխը, որտեղ թաղված այս չբացահայտելու պատճառները։ Ուրեմն կան մարդիկ, որոնք շահագրգիռ են այս դեպքը չբացահայտելու համար։ Եղիշե Հակոբյանը կոնկրետ շահագրգիռ, որ դեպքի համար բոլոր հանգամանքները բացահայտվեն։ Ես առավել եկս։ Եվ ես ինչքան հնարավոր է Վարդունյականացնող մարմին այդ առումով պատրաստակամ եմ Եղիշե հետ միասին աջակից լինելու եւ օգտակար լինելու։ Եվ տուժողների պահանջներ տեղին են այդ առումով։ Շատ շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Սարգսյան, այս պահի դրությամբ նախաքնությունից ելնելով հնարավորության սահմաններում մեր հարցերին սպառիչ պատասխաններ տալու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերքի համար, վստահ եմ, որ Վարդունյականացնող մարմինը կձեռնարկի բոլոր միջոցները այս դեպքը բացահայտելու համար, եւ մեր հանրությունը կբավարարվի, բավարարված կզգա պետության կոնկրետ գործելավոճի, գործիքակազմի կիրառման հետ կապված։ Ես այդ վստահությունն ունեմ, իմ նկատառումները հետագա, եթե չեն լինի, արդեն հետագայում մենք կարող ենք հանգիստ արտահայտել։ Շնորհակալ եմ։